Հակոբյան, դուք մի դուք մի կողմից իրականացնում եք կանայք հանուն խաղաղության նախաձեռնությունը, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ վերջի շրջանում հայաստանցի, արցախցի ժողովուրդների միջև, այսպես ասած, ներքին տարաձայնություն կա, վերջին թարմ կոչը հնչեց կարծեմ ազատության հրապարակից եւ արցախցի ղեկավարների գլուխը քարով ջարդելու այսպես կոչ արեց։ Նախ ինչպես եք վերաբերվում այս երևույթին եւ եթե հայկական երկու պետության ժողովուրդների միջև այսպիսի լարվածություն լինի, արդյոք ձեր նախաձեռնությունը, այսպես ասած, անհաջողությամբ չի պսակվի։ Նախ երկու հայկական պետությունների ժողովուրդների միջև լարվածություն չկա եւ չի կարող լինել։ Ժողովուրդների մեջ չկա եւ դա այն ինչի մասին դուք խոսում եք, այդպիսի երևույթներ մենք առաջին անգամ չէ որ ակնտեսենք լինում եւ դժբախտաբար պետք է անցնենք հաղթահարենք այդ երևույթները։ Դա քաղաքական ինչ-որ ենթատեքստ ունեցող և շատ փոքր շերտ ներառող երևույթ է։ Ազատության հրապարակում, որքան գիտեմ, վերնագրերի մակարդակով եմ տեղյակ, և եթե չեմ սխալվում, նույն այդ անձը պատասխանության է կանչվել իր հայտարարության համար, բռնության կոչի համար։ Սա երևույթ է, որը երբևէ չպետք է խորանալու, այսինքն նույնիսկ ես դրա մեջ վտանգել չեմ տեսնում։ Հիշում եք, եթե մենք մեր հիշողությունը լարենք, կտեսնենք, որ վերջին 20 տարվա ընթացքում պարբերաբար ինչ-որ մի անհատի նկատմամբ իր նկատմամբ վերաբերմունքի պատճառով փորձ է արվել ընդհանրացնել այդ վերաբերմունքը, այսպես ասած, հայտնի սեպ խրելու գործընթացներ սկսել, բայց երբևէ դա հաջողություն չի ունեցել և չի էլ կարող ունենալ, որովհետև չկա հայաստանցի արցախցի, էլ նման բան գոյություն չունի։ Ինչ վերաբերվում է նման մտահոգություն չունեմ էլի, որ ձեր հարցին, բուն հարցին նույնիսկ հասնեմ, թե ինչ կլինի արշավի, այդ ուղղակի նման բան չի կարող լինել երբևէ։ Հիմա այսպես ինչ որ իրավիճակ է, ինչ որ երևույթների պատճառով բորբոքվել են կրքերը, նեղ շրջանակի մարդկանց կրքեր են բորբոքվել, դա ընդհանրապես ոչ մի կապ չունի ժողովրդի կամ հետ։